Iaha că nahaga buiar Osmanin Bakvum când narkele la cine micianski și japac manhantida, a încă când narkina e Yerevanum, mai smasin haitararele na Yerevanum, art gorț naharar, ararat mirzoianihet, asulisi, jamana. Buiar Osmanin, nășele vor iaha că în tegum, că zbahvi martcan schantinele, vucari knerov, masna vor apes, humanitar harțerov. Iaha că nahaga hanaev haitararele vor nahate sume cam urgener, ca ruțel Yerevani e Bakvi micev la cine micianski harțov. Aprilie 13-ին Հայաստանի տարածքում հայտնաբերվելու ձերբակալվել է ադրբեջանցի երկրորդ զինծառայողը, հայտնում են պաշտպանության նախարարությունից։ Ավելի վաղ նախարարությունից հայտնել էին, որ ապրիլի 10-ին ժամը 1-ից 2-ն ընկած ժամանակահատվածում Հայաստանի Հանրապետության տարածքում հայտնաբերվելու ձերբակալվել է ադրբեջանի զինված ուժերի զինծառայող։ Ըստ նրա խոսքի իր հետ եղել է եւս մեկ զինծառայող, որի որոնողական աշխատանքները շարունակվում էին։ Ապրիլի 13-ին վարչապետ Նիկոլ Փաշինյանն էլ ազգային ժողովում հայտարարել էր, որ ադրբեջանցի զինվորները փախուստի են դիմել իրենց դիրքերից մյուս ծառայակիցների կողմից ճնշումների և նվաստացումների ենթարկվելու պատճառով։ Ապրիլի 12-ին արտգործ նախարար Արարատ Միրզոյանը հեռախոսազրույց է ունեցել Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղարի եվրոպական և եվրասիական հարցերով տեղակալի պաշտոնակատար Դերեկ Հոգանի հետ։ Զրուցակիցները անդրադարձ են կատարել տարածաշրջանային անվտանգության խնդիրներին։ Նախարար Միրզոյանը ներկայացրել է Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզի Տեղ գյուղի հատվածում ադրբեջանական զինված ուժերի կողմից իրականացված սադրանքի մանրամասները, նշելով, որ այն ադրբեջանի ընդհանուր ագրեսիվ քաղաքականության հերթական դրսևորումներ և նպատակ է հետապնդում նաև խաթարել խաղաղ բանակցությունները շարունակելուն ուղված ջանքերը։ Մտքեր են փոխանակվել Լեռնային Ղարաբաղում ստեղծված հումանիտար ճգնաժամի, Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման հարցերի շուրջ։ Արարատ Միրզոյանը վերահաստատել է խաղաղության գործընթացին Հայաստանի հանձնառությունը և ներկայացրել արկախնդիրների կարգավորման հարցում հայկական կողմի մոտեցումները։ Ֆրանսիայի արտաքին գործերի նախարարությունը հայտարարություն է տարածել անդրադառնալով ադրբեջանի կողմից Հայաստանի տարածքում տեղ գյուղի հատվածում հայ զինծառայողների վրա հարձակմանը։ Ֆրանսիան իր խորը մտահոգությունն է հայտնում ապրիլի 11-ին Հայաստանի և ադրբեջանի սահմանին հայկական տարածքում տեղ բնակավայրի մոտ տեղի ունեցած բռնության կապակցությամբ, որի հետևանքով երկու կողմից կա 7 զոհ և մի քանի վիրավոր։ Ֆրանսիան հիշեցնում է, որ սահմանազատումը պետք է իրականացվի բացառապես բանակցությունների միջոցով և կողմերին կոչ է անում շարունակել ջանքերն այդ ուղությամբ։ Հայաստանի տարածքային ամբողջականության նկատմամբ հարգանքը և շփման գծի հայկական կողմի օկուպացված դիրքերից ադրբեջանական ուժերի դուրսբերումը էական նշանակություն ունեն ապագա միջադեպերը կանխելու և տարածաշրջանում կայուն խաղաղության հիմքերը պահպանելու համար։ Ֆրանսիան լիովին սատարում է և իր աջակցությունը բերում սահմանի հայկական կողմում տեղակայված Եվրամիության դիտորդական առաքելության գործողություններին, ինչը կենտրոնական դեր է խաղում լարվածությունը նվազեցնելու գործում։ Ֆրանսիան կշարունակի գործել Եվրոպական Միության կողքին ինը պաստ հրադադարի հարգման երկխոսության և Հայաստանի ու Ադրբեջանի միջև բանակցությունների շարունակման, ասված է տարածված հայտարարությունում։ Կառավարության անդամներն այսօր մեկ րոպե լռությամբ նիստի մեկնարկին հարգել են տեղ գյուղի մոտակայքում ադրբեջանի ագրեսիայի հետևանքով զոհված հայ զինծառայողների հիշատակը։ Նիստի սկզբում վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ տեղ գյուղի հատվածում ստեղծված իրավիճակը մանրամասն քննության կարիք ունի։ Որ նշված տեղամասում ադրբեջանի գործողությունները սադրիչ են և հակասում են 2022 թվականի հոկտեմբերի 6-ի Պրահայում և 2022 թվականի հոկտեմբերի 31-ին Սոչիում կայացած հանդիպումների արդյունքներով ընդունված հայտարարություններին։ Սահմանային իրավիճակի քաղաքական գնահատականի առումով կարծում եմ կարևոր է նախորդ օրը Եվրամիության կողմից տարածված հաղորդագրությունը, որտեղ ընդգծում է 1991 թվականի սահմանագիծը, խոսքը հայկական ԽՍՀ և ադրբեջանական ԽՍՀ միջև գոյություն ունեցած վարչական սահմանագծի մասին է, որը 1991 թվականի դեկտեմբերի 21-ին Ալմաթայի հռչակագրով վերածվել է պետական սահմանի։ Ահա այդ սահմանագիծը պետք է հարգվի, արձանագրվել է Եվրամիության հայտարարության մեջ։ Նա նշել է, թե հայտարարությունում ընդգծվում է սահմանագծից երկու կողմերի զինված ուժերի հետ քաշումը ապահով հեռավորության վրա, որպես իրադրության կայունության հուսալի երաշխիք։
Հարկեմ համարում ընդգծել, որ Հայաստանը պատրաստ է գնալ նման միջոցի, Հայաստան-Ադրբեջան 1991 թվականի սահմանային գծի ողջ երկայնքով։ Մենք այս մասով մեր պատրաստակամությունը հայտնում ենք 2021 թվականից եւ նման գործողությունը բխում է վերահիշատակված Պրահայի քարակոմ եւ Սոչիի երակոմ պայմանավորվածությունների տրամաբանությունից։ Նման լուծմանը խոչընդոտում է Ադրբեջանի ապակառուցողական մոտեցումը։ Ադրբեջանը սիստեմատիկ կերպով ի ցույց է դնում միջազգային հարթակներում ձեռքբերված պայմանավորվածությունները չկատարելու իր գործելակերպը։ Այդպես է գերիների ազատ արձակման հարցում, այդպես է հրադադարի ռեժիմի պահպանման եւ ուժի կամ ուժի սպառնալիքի չկիրառման հարցում, որի շուրջ գրավոր համաձայնությունը ձեռք է բերվել 2022 թվականի հոկտեմբերի 31-ին Սոչիում, այդպես է Լաչինի միջանցքի ապօրինի արգելափակման հարցում։ Ի հեճուկս բոլոր դժվարությունների Հայաստանը շարունակում է հավատարիմ մնալ եւ ներգրաված լինել տարածաշրջանային բոլոր հարցերը, Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը եւ Հայաստան-Ադրբեջան հարաբերությունները բանակցություններով կարգավորելու քաղաքականությանը, նշել է Նիկոլ Փաշինյանը։ Կառավարությունն իր այսօրվա նիստում շարքային կազմի պարտադիր զինվորական ծառայության 2023 թվականի ամառային զորակոչ հայտարարելու եւ զորացրում կատարելու մասին որոշում է կայացրել։ Նախագծով նախատեսվում է զորակոչի շրջանում զինված ուժերի համալրման ժամկետը սահմանել 2023 թվականի հունիսի 26-ից մինչև հուլիսի 31-ը, իսկ պարտադիր զինվորական ծառայության անցած զինծառայողների զորացումն իրականացնել 2023 թվականի հունիսի 15-ից մինչև հուլիսի 31-ը ներառյալ։ Քանի որ կառավարության որոշմամբ 2021 թվականի ամառային զորակոչի ժամանակ զինված ուժերի համալրումը իրականացվել է 2021 թվականի հունիսի 15-ից մինչև հուլիսի 31-ը ներառյալ։ Կառավարությունը ապրիլի 13-ին նիստում որոշել է 33.5 միլիոն դրամ հատկացնել 2022 թվականի սեպտեմբերի 13-ից Ադրբեջանի կողմից սանձազերծված լայնածավալ ագրեսիայի հետևանքով վիրավորում ստացած կամ հոգեկան առողջության խնդիր ձեռք բերած առաջին կամ երկրորդ խմբի հաշմանդամություն չունեցող զինծառայողներին։ Ըստ նախագծի նրանցից յուրաքանչյուրին միանվագ կտրվի 500 հազարական դրամ։ Դրամական օգնությունը ստանալու համար դիմումը պետք է ներկայացվեր էլեկտրոնային եղանակով մինչև 2022 թվականի դեկտեմբերի 15-ը ներառյալ։ Սակայն նախարարության ունեցած տեղեկությունների համաձայն բազմաթիվ զինծառայողներ որոշմամբ սահմանված կարգով չեն ներկայացրել դիմում սոցիալական աջակցությունը ստանալու համար։ Նախագծի ընդունման դեպքում ըստ նախնական նախատեսման եւ նախարարությունում առկա տեղեկատվության համաձայն միջոցառման շրջանակներում սոցիալական աջակցությունը պետք է տրամադրվի 67 զինծառայողին։ Տեղյուղում ադրբեջանական սադրանքի հետևանքով վիրավորումը ստացած եւ ծայրահեղ ծանր վիճակում գտնվող զինվորականի մոտ դրական տեղաշարժ կա։ Այսօր լրագրողների հետ զեկուցում տեղեկացրել է առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը, հավելելով, որ մնացյալ 5 վիրավորները նույնպես դեպի ապաքինում են գնում։ Ամերիկայի Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալությունում կայացել է փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի հանդիպումը միջազգային զարգացման գործակալության կառավարչի տեղակալ Էրին Մաքքիի հետ, հայտնում են Միացյալ Նահանգներում Հայաստանի դեսպանատնից։ Երկու կողմերը ընդգծել են Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալության հետ արդյունավետ համագործակցությունը եւ գործակալության ներգրավվածությունը Հայաստանում։ Փոխվարչապետ Գրիգորյանը եւ Էրին Մաքքին մտքեր են փոխանակել երկրում միջազգային զարգացման գործակալության ծրագրի ընթացքում ի վերաբերյալ, ինչպես նաև քննարկել են տարբեր բնագավառներում համագործակցության խորացման հնարավորությունները։ Հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովը արձանագրում է, որ իր վերահսկողության ներքո գործող լրատվամիջոցները նախորդ տարի գործել են ազատ, առանց իշխանությունների միջամտության։ Այս մասին հայտարարել է հանձնաժողովի նախագահ Տիգրան Հակոբյանը ազգային ժողովում հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովի 2022 թվականի գործունեության և տեսալսողական մեդիայի ոլորտում տեղեկատվության ազատության վիճակի մասին տարեկան հաղորդումը ներկայացնելիս։ Այս կապակցությամբ
Նա նշել է, որ հանձնաժողովը հիշեցնում է լրագրողի գործունեությունն ունի հանրային նշանակություն, ուստի բոլոր մարմիններն ու պաշտոնական անձինք պետք է առաջին հերթին առաջնորդվեն լրագրողների բարեխղճության, նրանց մոտ մասնագիտական ունակությունների առկայության կանխաբարկածով։ Ըստ հանձնաժողովի նախագահի դա չի նշանակում, թե հերարձակող լրատվամիջոցների դաշտն ազատ ու անկախ է և սպասարկում է հանրային շահը։ Այս ոլորտի վրա բացասաբար են ազդում բազմաթիվ օբյեկտի և սուբյեկտիվ գործոններ, այդ գործոնները սահմանափակում են բոլոր հերարձակողների խմբագրական անկախությունը, նպաստում են քարոշչական բաղադրիչի ավելացմանը, նվազեցնում բովանդակային որակը, նշել է Հակոբյանը։ Օրինակ, մենք հաշվել ենք և վերջի 4 տարիների ընթացքում յուրաքանչյուր ազգային ժողովի որոշում օրենքում փոփոխություն դա վատթարացրել է հերարձակողների ֆինանսական վիճակը։ Ես չեմ վիճարկում, որ ճիշտ քայլեր են արվել, բայց ճիշտ քայլելուց պետք է միշտ հաշվարկել հետևանքները։ Շահումով խաղերը հանեցին, միայն անցյալ տարի հեռուստաընկերությունները կորցրեցին մոտ 1 միլիարդ դրամի չափով, 800-900 միլիոն մեր չափումներով։ Երբ որ ազգային ժողովը եւ ճիշտ որոշեց նոր օրենքում, որ 20% հաղորդումների պետք է հանրային բնույթ կրեն, ինչը պահանջում է հավելյալ ծախսեր, որովհետեւ որակյալ բովանդակությունը միշտ ավելի մեծ ծախսեր է պահանջում։ Պահանջ դրվեց, որպեսզի էլի շատ կարևոր էր բոլոր խավերի համար, որպեսզի այդ սուրդո պերիվոդը, այսպես ասած, լինի, դա էլ հավելյալ դրեց պարտավորություններ հեռուստաընկերությունների վրա։ Այսինքն բոլոր օրենքները, շատ լավ նպատակներ ունենալով, նրանք բերեցին բավականին ողբալի ֆինանսական առումով հետևանքների, ինչը պրոբլեմա։ Եվ այդ պարագայում նրանք շատ ավելի մեծ կախվան մեջ են մտնում և գովազդատուներից, իմանալով այդ վիճակը, ավելի վատ պայմաններ կարան առաջարկեն և հեռուստաընկերությունները ստիպված են դա ընդունել։ Երկրորդը էլի շատ կարևոր է, որ չունենալով գովազդային շուկայից գումարներ, նրանք կախվածության մեջ են ընկնում հիմնադիրներից, ֆինանսատնտեսական խմբավորումներից, հա, եւ այլն, որոնց շարժամանակ խնդիր չեն դնում, չէ՞, բնական է դա, որպեսզի նրանք հանրօգուտ մշակութային հաղորդումներ հարձակեն։ Հանձնաժողովի նախագահը սակայն արձանագրում է, որ առկա են նաև դրական միտումներ, մշտադիտարկման արդյունքները ցույց են տվել, որ հանրային մուլտիպլեքսում գործող հեռարձակողների հաղորդումներում 2021 թվականի համեմատ զգալիորեն նվազել են ատելության խոսքը, վիրավորանքը, սպառնալիքները։ Հակոբյանի գնահատմամբ նվազեցման պատճառները մի քանիսն են, պայմանավորված է նաև հանձնաժողովի սկզբունքային պայքարով խոսքի ազատության չարաշահումների դեմ։ Նա վստահեցրել է նաև, որ հաշվետուտարում հանձնաժողովը գործել է անկախ, որոշումները կայացրել է ինքնուրույն առանց պետական մարմինների միջամտության և ուղղորդման։ Հայաստանի և Ֆրանսիայի միջև դիվանագիտական հարաբերությունները տասնամյակների պատմություն ունի, որն ընթացել է գործընկերային բարեկամական այցերով ու բազմաթիվ ծրագրերի մշակմամբ ու իրագործմամբ։ Դեռևս նախորդ տարի Ֆրանսիայի Լիոն քաղաքում կայացած հայ-ֆրանսիական ապակենտրոնացված համագործակցության համաժողովին մասնակցել է նաև Աբովյանի համայնքապետարանը։ Նպատակ ունենալով շարունակել ու զարգացնել հայ-ֆրանսիական կապերը, սույն թվականի ապրիլի 18-ից 13-ին Լիոնի քաղաքապետ Գրեգորի Դուսեի գլխավորած պատվիրակությունը պաշտոնական այցով Հայաստանում էր։ Այցի շրջանակներում ապրիլի 11-ին Ֆրանս-Հայկական Մասնագիտական Ուսումնական Կենտրոնում Լիոնի պատվիրակության կողմից կազմակերպված շրջայցին մասնակցել են ներկայացուցիչներ Աբովյանի համայնքապետարանից։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, ապրիլի 12-ից 13-ին ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 57 դեպք, որոնցից 2-ը նախկինում կատարված։ Հայտնաբերվել է 6 հետախուզվող, կամավոր ներկայացել է 1 հետախուզվող, գրանցվել է զենք զինամթերքի կամավոր հանձնման 8 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է անձնական ունեցվածքի գողության և բնակարանային գողության 1-ական դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 11 պատահար, 16 մարդ ստացել է տարբերաստիճանի մարմնական վնասվածք։ Ոստիկանության կոտայքի բաժնի ծառայողներն իրացնելով օպերատիվ տեղեկությունը ապրիլի 12-ին Երևան քաղաքի Աբովյան փողոցում հայտնաբերել ձերբակալին և կոտայքի բաժին են տեղափոխել 62-ամյա Մելիք Պ-ին, որը հետախուզվում էր Հայաստանի նախկին քրեական օրենսգրքի 177-րդ հոդվածի գողության 3-րդ մասի մեղադրանքով խափանման միջոցը կալանք։
Ոստիկանության նաիրի բաժնի քրեական հետախույզները իրացնելով օպերատիվ տվյալները ապրիլի 12-ին Մասիս քաղաքի նոր թաղամասի շենքերից մեկում հայտնաբերելու բաժին են տեղափոխել 24-ամյա Լևոն Մ-ին, որը հետախուզվում էր Հայաստանի քրեական օրենսգրքի 255-րդ հոդվածի խարդախության մեղադրանքով, խափանման միջոցը բացակայելու արգելք։ Մարտի 23-ին ժամը 22:17-ին ոստիկանության Կոտայքի մարզի օպերատիվ կառավարման կենտրոն զանգած տղամարդը հայտնել էր, որ Արտավազ բնակավայրի առաջին թաղամասի շենքերից մեկի իր բնակարանից գողություն են արել։ Մեկնել էին ոստիկանության հրազդանի բաժնի օպերատիվ խումբը, պարեկային ծառայության կարգախումբը։ 58-ամյա տանտերը, որը նշված բնակարանում չի բնակվում, հաղորդում էր տվել, որ 2022 թվականի հոկտեմբերից այս տարվա մարտի 23-ն ընկած ժամանակահատվածում բնակարանի մուտքի դռան ճաղավանդ Փականը, կախովի կողպեքը և խոհանոցի դռան կողպեքը կոտրելու միջոցով մուտք են գործել բնակարան ու գողացել երկու սառնարան, էլեկտրական ջրատաքացուցիչ և անկողնային պարագաներ։ Կոտայքի մարզային քնչական վարչությունում նախաձեռնվել էր քրեական վարույթ։ Ոստիկանության հրազդանի բաժնի և Կոտայքի մարզային վարչության ծառայողների ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների, ինչպես նաև քնչական գործողությունների արդյունքում պարզվել է, որ գողությունը կատարել է հանքավան բնակավայրի 31-ամյա բնակիչը։ Ձեռնարկված միջոցառումների շնորհիվ ապրիլի 12-ին նա հայտնաբերվել, ձերբակալվել ու տեղափոխվել է ոստիկանության հրազդանի բաժին, որտեղ հայտնել է, որ նշված բնակարանից գողությունը կատարել է ինքը, իսկ գողոնը թաքցրել է իր բնակարանում։ Հանքավանցի 31-ամյա երիտասարդը ներկայացվել է Կոտայքի մարզային քնչական վարչություն։ Նախաքննությունը շարունակվում է։ Կոտայքի մարզպետարանից տեղեկացնում են, ավարտվել են Սպարտակիադա մարզական միջոցառման ծրագրում ներառված հրաձգության մրցույթի Կոտայքի մարզի տարածքային, մարզային ու հանրապետական փուլերը։ Տարածքային փուլերը տեղի են ունեցել ապրիլի 5-ին և 7-ին Աբովյանի թիվ 6 և Հրազդանի թիվ 13 ավագ դպրոցներում, իսկ մարզային փուլը ապրիլի 10-ին Աբովյանի թիվ 6 ավագ դպրոցում։ Մրցաշարի տարածքային փուլերին մասնակցել են մարզի 32 ուսումնական հաստատությունների աշակերտներ, որոնցից լավագույն 8-ը մրցել են մարզային փուլում։ Մարզային փուլի ուղեգրեր նվաճած դպրոցները մրցաշարում գրանցել են հետևյալ արդյունքները. Վերին պտղնիի միջնակարգ դպրոց 340 միավոր, Ակունքի միջնակարգ դպրոց 335 միավոր, Մայակովսկու միջնակարգ դպրոց 332 միավոր, Քասախի թիվ 1 միջնակարգ դպրոց 329 միավոր, Հրազդանի թիվ 2 հիմնական դպրոց 326 միավոր, Հրազդանի թիվ 4 հիմնական դպրոց 324 միավոր, Նորգեղի միջնակարգ դպրոց 322 միավոր, Հրազդանի թիվ 12 հիմնական դպրոց 315 միավոր։ Մարզային փուլում թիմային հաշվարկով հաղթող է ճանաչվել վերին պտղնիի միջնակարգ դպրոցի թիմը։ Հանրապետական ստուգատեսում Կոտայքի մարզը հանդես է եկել հավաքական թիմով։ Հանրապետական փուլում մարզը հավաքական թիմով մրցանակային տեղ չի ունեցել, բայց տղաների անհատական պայքարում մարզերի և Երևան քաղաքի մասնակից տղաների մեջ երկրորդ տեղ է գրավել Մայակովսկու միջնակարգ դպրոցի աշակերտ Նարեկ Ներսիսյանը։ Փրկարար ծառայությունից տեղեկացնում են հանրապետության տարածքում կամ փակ ավտոճանապարհներ։ Փակ է Արագածոտնի մարզի Ամբերտ ամրոցից Քարիլիչ տանող ավտոճանապարհը։ Գետափ Մարտունի ավտոճանապարհի 7-րդ կիլոմետրին Եղեգիս գետի վրա կառուցված կամրջի փլուզման վտանգով պայմանավորված ճանապարհահատվածը միակողմանի երթևեկելի է։ Շիրակի մարզում տեղացել է ձյուն։ Ստեփան Սմինդալարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար։ Հիդրոթերևութաբանության և մոնիտորինգի կենտրոնից հաղորդում են ապրիլի 13-ին հանրապետության առանձին շրջաններում սպասվում են երեկոյան ամպրոպային բնույթի ինտենսիվ անձրևներ, քամուր գնացում է նաև սպասվում 15-ից 20 մետր վարկյան արագությամբ։ Հանրապետության տարածքում ապրիլի 14-ին շրջանների զգալի մասում 17-ից 18 կեսորից հետո առանձին շրջաններում սպասվում են տեղումներ և ամպրոպ։ Ապրիլի 14-ին լեռնային առանձին շրջաններում տեղումները սպասվում են թաց ձյան տեսքով։ Ապրիլի 15-ից 16-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Քամին արևմտյան 4-ից 6 մետր վարկյան արագությամբ։ Ապրիլի 14-ից 15-ին առանձին վայրերում սպասվում է քամուր գնացում 15-ից 20 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը ապրիլի 14-ի գիշերը աստիճանաբար կնվազի 5-ից 7 աստիճանով, իսկ 15-ից 16-ին նույնքան կբարձրանա։